Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը նոր գլխավոր մարզիչ ունի։ Ընտրանին այսուհետ կղեկավարի իսպանացի 64-ամյա մասնագետ Խոակին Կապարոսը։ Նրա հետ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կնքած պայմանագիրն ուժի մեջ է մինչ 2021 թվականի նոյեմբերի 30-ը։ Ազգային հավաքականն առանց գլխավոր մարզչի էր մնացել փետրվարից, երբ ֆեդերացիան և Աբրահամ Խաշպանյանը երկկողմ համաձայնությամբ խզեցին պայմանագիրը։ Այն ժամանակ արդեն մարզական լրագրողներն ու երկրպագուները խոսում էին այն մասին, որ նոր գլխավոր մարզիչն իսպանացի է լինելու, քանի որ ՀՖՖ տեխնիկական տնօրենը նույնպես այդ երկրից է։ Հանրային հեռուստաընկերության մարզական մեկնաբան Գևորգ Ղազարյանը գոհ է ՀՖՖ ընտրությունից։ Որպես իսպանական ֆուտբոլի սիրահար, կարծում եմ, որ արդեն իսկ եթե դու մարզել ես Սևիլիայի պես ակումբի, իսկ նա ինչ էլ չլինի, եթե ինքը եվրոպական գրանդ չի, ապա գոնե եվրոպական ուժեղ ակումբներից մեկն է։ Եվ այո, աշխատանքը նրա այդտեղ չգնահատել չի կարելի։ Կապարոսը ֆուտբոլային աշխարհում հայտնի է իսպանական ակումբներ Աթլետիկ Բիլբաոյում, Դեպորտիվոյում և Սևիլիայում մարզչական աշխատանքով։ Նա Սևիլիայի ղեկին ամենաշատ հանդիպումներ անցկացրած մասնագետն է։ Հարցը այն չէ, որ նա աշխատել է մեծ ակումբների հետ, այլ ավելի շատ այն է, որ նա աշխատել է ֆուտբոլային ակումբների հետ, այլ ոչ թե հավաքականների հետ։ Սա նրա առաջին փորձն է, իսկ դա շատ լուրջ և հիմնային տարբերություն է մարզիչների իրողությունում, իրականությունում, քանի որ կան մարզիչներ, ովքեր որ մարզում են ակումբներ, ավանդապես կան նրանք, ովքեր որ հավաքականներ, ու այստեղ դա է հիմնական խնդիրը։ Պետք է հասկանալ, արդյոք Խոակին Կապարոսը կարող է իրան գտնել նաև հավաքականի մարզչի կերպարում։ 64-ամյա Կապարոսը Մադրիդի Ռեալիսան է, սակայն ֆուտբոլիստի կարիերան շուտ է ավարտվել և 26 տարեկանում անցել է մարզչական աշխատանքի։ Չնայած ակումբներ մարզելու մեծ փորձի, նա իր ակտիվում մեծ նվաճումներ չունի։ 2000-ին Սևիլիայի հետ հաղթել է Իսպանիայի երկրորդ լիգան Սեգունդան, դե իսկ 2009-ին Բիլբաոյի Աթլետիկի հետ հասել է Իսպանիայի գավաթի եզրափակիչ, որտեղ պարտվել է կատալոնական Բարսելոնային։ Նույն տարում այս երկու ակումբները խաղարկել են նաև երկրի սուպերգավաթը, կրկին հաղթել են կապտանրնագույն։ Երկրպագունների ֆաֆ շարժման անդամ Մհեր Խուդավերդյանը հիշեցնում է, իրենք տարիներ շարունակ պնդում էին ազգային հավաքականին օտարազգի անվանի ղեկավար է պետք, Կապարոսն այդպիսին է։ Եթե ֆեդերացիան որդեգրել է իսպանական մոդելը ֆուտբոլի, այսինքն մեր մոտ աշխատում է Խինես Մելենդեսով, իսպանական ֆուտբոլի կարկառուն ներկայացուցիչներից մեկն է, շատ լավ է, որ մարզիչը իսպանացի է, ունի աշխատելու փորձ Մելենդեսի հետ ու միասին կարան հավաքականը հասցնեն նոր մակարդակի։ Խուդավերդյանի խոսքով այն հանգամանքը, որ Կապարոսն անվանի մասնագետ է և անցած ճանապարհ ունի, դրական կանդրադառնա ֆուտբոլիստների վրա։ Ֆուտբոլիստները գիտեն, որ իրենց ընտրությունը արդեն չի լինելու նրա համար, որ ունեն իրենք անուն ու միշտ խաղացել են հավաքականում, այլ գալու է Կապարոսը և ընտրելու է ֆուտբոլիստներին ըստ տվյալ պահին իրենց մարզավիճակի ցուցադրած խաղի։ Դա շատ կարևոր է։ Եվ երկրորդ, իսպանական ֆուտբոլի մոդելը մեր հավաքականում մեր ունեցած ֆուտբոլիստներով շատ լավ կաշխատի, ինչի որովհետև շեշտը իսպանական ֆուտբոլում միշտ դրվել է կիսապաշտպանության վրա, իսկ եկեք մենք մեզ խոստովանենք գոնե, որ ամենաուժեղ կողմը մեր հավաքականի հենց կիսապաշտպանությունն է։ Կապարոսը Սևիլիայում աշխատելու տարիներին հասրել է մարզել մի քանի մեծ անուն ֆուտբոլիստների՝ Սերխիո Ռամոսին, Ադրիանոին, Ժուլիո Բապտիստային, Դանի Ալվեսին։ Կապարոսի վերջին հանգրվանը Սևիլիան էր, նա այս ակումբ էր վերադարձել գրեթե 15 տարի անց։ Կապարոսն ակումբում ղեկավար պաշտոն էր զբաղեցնում։ Սևիլիայի պաշտոնական կայքին Կապարոսն ասել է, Հայաստանի հավաքականը գլխավորելու առաջարկը ստացել է ՀՖՖ տեխնիկական տնօրեն Խինես Մելենդեսից։ Նա ընդունել է աշխարհի 2022 թվականի առաջնություն դուրս գալու մարտահրավերը։ Հեշտ որոշում չէր, շատ եմ մտածել, բայց ընդունեցի առաջարկը, աշխատանքից հանդեպ իմ ունեցած սիրուց դրդված, ասել է մասնագետը։ Իդեպ, Հայաստանի հավաքականի նորանշանակ մարզիչ Նարյան Քաղցկեղ ունի, որի դեմ պայքարում է արդեն մի քանի տարի։